Տերում հեքяти ժաննե Ճապոնական ժողովրդական հեքիաթ Քաչ Իսիմբոսին Այս եքյերտը մի պստլիկ տղայի մասին է Այնքան պստլիկ, որ ցնողները նրա անունը դրել էին Իսիմբոսի, որ նշանակում է մատնաչափիկ։ Եվ իսկապես Իսիմբոսին հազիվ մի ճկույթի չափեր բայց նա ոչ ոքի չէր բախվում քաջ էր զվարթ ու խելացի երբ իսիմբոսին 16 տարեկան դարձավ եկավ ցնողների մոտ եւ ասաց ոսում եմ իմանալ թե ճապոնիայում ինչպես են ապրում մարդիկ ցույց տվեք գնամ տիոտո մայրը վախեցավ որ պիտի գնաս քո հոր տունից դու կկորչես օտար քաղաքում ով ասես կարող է նեղություն տալ քեզ ինձ ոչ ոք նեղացնել չի կարող մի վախեցեք Ասացի Սիմբուսին. «Ձեավոր եք քան քաջերս, կարող ես գնալ»։ Համազայնեց հայրը։ «Իս Սիմբուսին սկսեց պատրաստել ճանապարհ ընկնելու»։ Ասեղը thur դարձրեց ծղուտը նրա պայտյան, անկույզի կճեպից մակույկ պատրաստեց բրինձ ուտելու փայտիկից թիակ։ Ապա ի Սիմբուսին զնուգներին հրաժեշտ տվեց, նստեց իր անկուզե մակույկը եւ նավարկեց գետի հոսանք ի վեր։ Շաթուշա չրչերվեց նա իր Թիակով, ինչեվ որ ապ դուրս եկավ Գիոտոից քիչերով։ Եվ ահա, վրջապես ի սիմբոսին մայրաքաղաքում է։ Նա ձեռքը դրեց իր թրի բրնակին եւ հպարտ հպարտ սկսեց քայլել Գիոտոյի աղմկոտ փողոցներում։ Ինչ մեծ ու գեղեցիկ տներ այն տեղ, կան այնտեղ, եւ որքան ժողովուրդ կար փողոցերում։ Այսպես փողոցից փողոց մնցալով նահանգարձ դուրս եկավ մի հիանալի պալատի առաջ։ Օ, ինչ պալատ է սա։ Գոչեցի Սիմբոսին։ Ես ուզում եմ հենց այս պալատում ապրել։ Իսկ պետք է ասեմ, որ Սիմբոսի խոսքի ու գործի մեջ տարբերություն չկար։ Դրա համար էլ առանց երկար մտածելու նա պալատի դարպասով ներս մտավ, սանդուղքներով վերև բարձրացավ եւ մտավ պալատի սենյակները։ Այդ պալատը պատկանում էր Թակավուրի առաջին նախարարին։ Իշխան Սանզիոն բահագ սիմբորներից ոչ ոք չեր նկատել թե ի սիմբոսին ինչպե՞ս մտավ առաջին ministri սենյակները ministrը հպարտ հպարտ նստած էր բազմոցին Բարեր ձեզ տերեմ Բարսեր Զայնով Գորացի Սիմբոսին Այդով է բարևում են Զարմացավ Իշխան Սանզիոն Ես ու շփոթ չեմ տեսնում Ի սիմբոսին շատ մտեցավ բազմոցին Եվ ավելի բարձր գොරաց։ Ես այստեղ եմ դաննացն ձեր ոդկերի մոտ։ Մինիստր Հայաց կցած գցեց եւ տեսավ պստլիկ մարդուն։ Օվես դու։ Եվ որտեղից լսենք ար։ Զրմացավ Իշխան Սանզիոն։ Իմ անունն է Սիմբոսի։ Ես եկել եմ Կիոտո, որտեստեմ թե այստեղ ով ինչպես է ապրում, թույլ տվեք մնալ ձեզ մոտ եւ ծառայել ձեզ։ Բայց ո՞ւ դու ինչպես պետք էր։ Իմ բալար ցարաները պիտի սկսեն ցածալ քեզ վրա։ Դե تۆ հեք մեկա փորձի։ Բարգության գոչեցի սիմբոսին եւ ծղոտեպատյանից դուրս քաշեց իր ասեղ թուրը։ Օյոյոյոյ այ հայ թինչ կտրիչն ես դու։ Ասաց մինիստրը։ Դելավ համարցակ մարտիկ ինձ ո՞ր կա որեն։ Մնա եւ ցարայեր ինձ։ Այսպես է Սիմբոսին տեղավորված Թակավոռի առաջին նախարար Իշքան Սանձյոյի մոտ։ Շատ ժամանակ չնցած նոր ցարան բոլորի սիրելին դարձավ, քանի որ ուրախ զվարթ տղա էր եւ բոլորի հետ սիրալիր։ Ministri հրամանները նկատառում էր արագ եւ լավ։ Սիմբոսի հետ առնտնապեշտ էր կապվել Իշքանի աղջիկը, 15-ամյա Օգինա։ Իսիմբոսին նրա համար նվագում էր, ուրախ երկեր էր երգում, ու զբոսանքների ժամանակ ուղեկցում էր նրան։ Մի անգամ զբոսանքի ժամանակ Իսիմբոսին ու Օգինը իրենք էլ չնկատեցին, թե ինչպես հերացան քաղաքի բարիստներից, ոչ հեռու մտնին էր դալիսան դարը, որի մեջ զարհուրելի սատանաներ էին լինում։ Հենց որ Իսիմբոսին եւ Օգինը մտեցին անդարին, Ընդգրից դուրս ցածկեց մի վիտխրի սատանա, որի գոտին 3 փոխարեն մի փայտե թագ էր խրված։ Սատանային տեսնելուն պես օգինը սրսփած վազեց դեպի կիոտո, բայց ի սիմբոսին դեղից չշարժվեց։ Նա իսս սուրը մերկացրեց եւ սปรնալից գորած։ Կանգնի՛ր։ Դեղից չշարժվես։ Սատանան զարմացավ։ Ո՞վ է գորում։ Իսկ ի սիմբոսին նորից գոչեց։ Կանգնի՛ր։ Թե՛ չսուրը փորդ կխրեմ։ Միայն այժմ Սատանան նկատեց Սիմբոսին, նկատեց եւ սկսեց ծիծաղել։ Իսկապես Սիմբոսին շատ ծիծաղելի ձևով էր տափահարում իր սեղը։ Սատանան դա դարեց ծիծաղել եւ գොරաց։ Աх դվղոր մելի խխոնջ։ Ախր ես քես ողջ ողջ կոնքա Եվ Սատանան ի Սիմբոսին վերցրեց ու գուլ տվեց։ Հենց որի Սիմբոսին Սատանայի փորն ընկավ, սկսեց իր ցեղով ցագցկել նրա փորը։ Սատանան ճտչած զարուրելի ձայնով ցավից նրա ճկերաճակատը թռան, իսկ Սիմբոսին չէր դադարում ցագել ու ցագցկել Սատանայի փորը սոսկալիցավերից սատանայի ոգերը թուլացան նա փրավեց գետնին վռնում էր եւ դեսուդեն գլորվում բայց ոչինչ չերոկնում ի սիմբոզին անն տածակս գումեր նրան երբեճապես սատանան գլխինքավ թե ինչպես կարող է փրկվել մահից նա որքան ուժ ուներ օդն էր շնչեց Ապա մៀង քամեծ thapiվ արտաշնչեց եւ այդ ժամանակ օթի հետ միասին նրա փորից դուրս բրծավ եւ իսիմբոսին։ Սատանան ուրախացավ, որ այլևս իրեն ցագցկող չկա եւ փախավ անդառ։ Նա չնկատեցել, որ այդ ժամանակ վայր էր գցել իր թակը։ Իսիմբոսին թակը վերցրեց եւ վազեց օգինին հասնելու։ Իսկ ոգինը խաղակի բարձի մոտ կանգնած լացեր լինում։ Նա համոզված էր, որ վիտխարի սատանան սպանած կլինի փոքրիկի սիմբոսին։ Ահա ես եկա։ Ուրախ ուրախ հասած իսիմբոսին ཐարելով սատանայի թակը, ասաց թե ոչինչ չል ճեր եղել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ քեզանից, ասաց Օգինը։ Եթե դու սատանային չկանգնեցնեիր, նա ինձ կբռներ ու քարշ կտար անտար։ Շուտ գնանք տուն։ Ես հորսկապատում եմ քո քաջագործությունը։ Եվ նրանք ճնփան կան դեպի տուն։ Իսիմ բոսին կայլում էր Օգինի կողքով եւ թափահարում էր ձերքի տակը։ Բայց այս պես, որ այդ տակը դիպավ Օգինի հովհարին եւ հովհարը միանկամից երկու անգամ մեծացավ զարմացավի սիմբոսին թագը դիպցրեց իշրին եւ նրա աձեղ սուրն էլ միանկամից երկու անգամ երկարեց սատանան կախարդական թագի կորցրել գորացի սիմբոսին տեստե է... հիմա ինչ լինելու նա ծարիտակ մի ворթ տեսավ թագը մի քանի անգամ դիպցրեց նրան եւ ворթը լորտույից եւ ավելի երկարեց շուտ Տուրին ցեթակը ուրախ-ուրախ գոչեց Օգինը Ես գիտեմ թե ինչ պիտի անել Նաշտապ թակը խլեց եւ 5 անգամ իր յետովից դիպծրեց իսիմբոսին եւ թակի ամեն մի դիպչելուց իսիմբոսին ավելի ու ավելի ըrcանում միջիապես երբ օգինը 6-րդ անգամ թակը դիպցրեց նրան, իսկ իմբոսին դարձավ մի բացահասակ, բարեկազմ ու գերացի գերիտասարտ, երբ իմբոսին եւ օգինը մտան իշխան սանձիոյի սենյական հարցրեց։ Ո՞վ է այդ գերիտասարտը եւ ինչու է իմ տունը մտել այջ մանակ օգինը պատմեց թե ինչպես իսիմ բոսին իրեն փրկեց սատանից ինչպես սատանան կործրեց թակը եւ ինչպես մտնաչապիկը դարձավ բարեկազմ գերիտի կերիտասարդ իսիմ բոսին միքայլ առաչ եկավ գլուխ տվեց մինիստրին եւ ասաց ես սիրում եմ օգինին եւ օգիննն ինձ է սիրում օգիննն միքայլ առաչ եկավ եւ ասաց Միթե դու հայր քո աղջկան չես ցույց տա ամուսնանալ նրա հետ ով փրկեց իր կյանքը։ Պարզបាន է մինիստր նրաից այնպես ինչպես խնդրում էր օգինը։ Իսիմբոսին դարձավ օգինի ամուսինը։ Շուտով կյոտոյեկան նայվ իսիմբոսի ցնողները։ Եվ բոլորը սանզյոյի պալատում ապրում էին ուրախ, երջանիկ ու հմերաշք, ինչպես վայելել ապրել լավ մարդկանց։ Եթերում Հեքիաթի ժամներ՝ Կարթացին Աիդա Ներսիսյանը եւ Սարգիս Նաջարյանը